Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման նախորեին հռչակոսազրույց է ունեցել երկու երկրների նախագահների հետ եւ կոչ արել վերջնական տեսքի ^{*} հիմնարար սկզբունքները։ Հատկանշական է, որ Միացյալ Նահանգների նախագահն իր խոսքում Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի բնակչության առնդրադարձել է որպես առանձին ժողովուրդներ։ Այժմ հակամարտությունը կարկավորելու եւ Հայաստանի ու Ադրբեջանի ու Լեռնային Ղարաբաղի ժողովուրդներին իրենց եւ իրենց ազգակների համար ավելի լավ ապագա առաջարկելու ժամանակն է։ Միասնականնանգները շարունակում է աջակցել երկու ազգագահիներին եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Տարածաշրջանում անվտանգությունն ու բարգավաճումն ամրապնդելու հարցում Հայաստանի նախագահն իր ամերիկացի գործընկերոջն ասել է, որ եթե կազանում ադրբեջանական կողմը կարոցողական մոտեցում ցուցաբերի, ապա կարելի է դրական արդյունքներ ակնկալել։ Համանախագահող մյուս երկրի Ֆրանսիայի առաջնորդ Նիրասելի կահայաստանի նախագահ Սարգսյանին փոխանցել է ուղերձի միջոցով։ Սարկոզին նշել է, որ պատմության ընթացքում լինում են պահեր, երբ պետության ղեկավարներն իրենց ժողովրդին պետք է ցույց տան խիզախություն, իմաստություն եւ խաղաղության ճանապարհը։ Նրա կարծիքով այդ պահն արդեն եկել է։ Նախագահ Սարկոզի ուղերձը նաև արտացոլում է Ֆրանսիայի կամքը Հայաստանի հետ բարեկամական հարաբերությունների պահպանման հարցում։ Իմացեք, որ բոլոր դեպքերում ես, որպես բարեկամ, եւ ինց այդ ոչ ֆրանսիան, որն իրեն համարվում է քույրը Հայաստանի, հղում է ձեզ այս վճռորոշ հանդիպման հաջողության ամենաանկերտ ապահտանքները։ Իմ երկիրը ջանք չի խնայի սատարելու ձեզ այդ ճանապարհին։ Ինչպեսին գլինի Ռուսաստանի նախագահի դերակատարությունը Կազանյան հանդիպման ընթացքի եւ ելքի վրա, Պարսկ գլինի Միանժամեր անձ, իսկ մինչ այդ հայտարարությամբ հանդես է եկել Ռուսաստանի Արգոս նախարարությունը, կոչանելով կողմերին կառուցողական արձագանքեն ՀԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների մայիսի 26-ին ᱫովիլում արած համատեղ հայտարարությունը։ Ռուսաստանի Արգոս նախարարությունը, ինչպես ԱՄՆ նախագահ Բարակոբաման, կոչ արել Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներին հանդիպման ժամանակ ավարտին հասցնել հակամարտության կարգավորման հիմ Կազանում քննարկվելիք փաստաթուղթը կողմերի եւ համանախագահող երկրների համատեղ աշխատանքի կարևոր շրջանի արդյունքն է։ Այն հետագայում առաջ ընթանալու եւ համապարփակ խաղաղ պայմանագրի նախապատրաստման իրական հիմքն է։ Մենք ակնկալում ենք, որ կողմերն այս հիմքով համաձայնության են գալու Իշահ ամբողջ տարածաշրջանի խաղաղության, բարգավաճման ու զարգացման։ Կազանյան հանդիպումից դրական տեղաշարժ ակնկալում նաև եվրոպական հանրաշահյողի նախագահ Ժոզե Մանուել Բարոսը։ Նա իևս մեկ անգամ ընդդել է իր այն տեսակետը, որ ստատուս-կվոյի պահպանումը ընդունելի տարբերակ չէ։ Սոնակոչարյան երկին այսօր